Այսօր Հայաստանը կանգնած է սպիտակ եղեռնի վտանգի առջև։ Դրան նպաստում են իրենց ընդդիմադիր հռչակած կուսակցությունները, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանը, ով անընդհատ ժողովրդին սպառնում է վերադարձով, իսկ նրա վերադարձը ժողովուրդը ընկալում է մարտի 1-ի արդեն բազմահազարանոց ժողովրդի գնդակահարությունով։ Պատերազմից հետո Ադրբեջանի կողմից ենթարկվում ենք նաև մշակութային եղեռնի։ Ըստ իրավագետ Լեմկինի, ցեղասպանությունը ոչ միայն ազգային կամ կրոնական խմբի վերացումն է նրա ֆիզիկական բնաջնջման միջոցով, այլև նրա ազգային հոգևոր մշակույթի ոչնչացման միջոցով։ Սակայն ազգային մշակութային ցեղասպանություն հասկացությունը չի մտել ցեղասպանության հանցագործությունը կանխելու և դրա համար պատժի մասին ՄԱԿ-ի 1948 թվականի կոնվենցիայի բնագրի մեջ։ Ինչ է սպասվում հայ ժողովրդին, եթե շարունակվի երկրում թավշի կիրառումը։ Նախ վտանգ քաղաքացիական պատերազմի, որը հրահրում են 17 կուսակցությունները, բացահայտ։ Հետո հայաթափում, նպատակն է երկրում թողնել 500,000-ից պակաս մարդ, սնանք ճանաչել երկիրը և կորցնելով անկախությունը կորցնել Հայաստանը, երկիրը սնանք ճանաչվելու դեպքում ներվում է երկրի արտաքին պարտքը, իսկ թե ում շնորհիվ ունի երկիրը 8 միլիարդ դոլար արտաքին պարտք, հայտնի է յուրաքանչյուրիս։ Փայլակուռուսյանն իր Facebook-ի էջում գրել է. Արդեն կարմիր գծերը չափն ու սահմանը անցել են Ղարաբաղա Լիբանա ասալական ազգադավ հանցագործ բանդան։ Ամեն օր հայտարարում են, որ Հայաստանը գտնվում է կործանման եզրին, այն էլ 21-րդ դարում։ Սա ինչ է, եթե ոչ դավաճանություն երկրի նկատմամբ։ Այ վիժվածքներ, կործանման եզրին դուք, ձեր տերերն ու թուրքերն են գտնվում։ Մենք, ժողովուրդն, այսօր միասնական է և բոլոր տեսակի արհավիրքները միասին կարող ենք հաղթահարել, զարգանալ և հզորանալ։ Սակայն այսօր երկրի թիվ մեկ պրոբլեմը դուք եք և ձեր կլանները, նույնիսկ ավելի վտանգավոր եք, քան արտաքին թշնամին։ Այ ողորմելի ոչնչություններ, դուք այդքան տգետ ու տհաս եք, որ ձեր մեդիադաշտի իքի բիր լրագրողներին որոշ երկիչների հետ դարձրել եք ռազմական գիտակներ։ Աչքիս առողջապահության նախարարությունը անգործության է մատնված։ Բա այն թուրքի գերեզմանի չտաշած քարին նման մունդրիկ հեքիաթաբանը խոսում է Շուշիից ու դավաճանությունից, մեկ-մեկ է լաց է լինում, երևի լացի արժեքը բարձր է գնահատված։ Մինչև օրս էլ դրամագլուխներն ու իրենց թալանչի տերերը այդպես էլ չհասկացան, որ ժողովուրդն ավելի իմաստուն է, քան հոտած ճահճից դուրս եկած իրենց սատանատերերն ու իրենք։ Ավելին ասեմ, անբարոյականություն է, երբ մեր քաջարի նահատակների հիշատակն են շահարկում։ Համոզված եմ, որ շուտով հուժկու ապտակ են ստանալու հերոսների հարազատներից։ Այ ոչ խարագլուխներ, մոռացեք, ձեր հրեշն ու Ղարաբաղյան կլանը երբեք չեն կարող զավթել ժողովրդի լեգիտիմ իշխանությունը։ Վերջում բավական է շահարկել ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության դեսպանի նշանակման հարցը, թե իբր Լիլիթ Մակունցը չի համապատասխանում այդ պաշտոնին և չի կարող լավ դեսպան լինել։ Մեկը չկա հարցնող լինի, թալանչի տիկոն ինչ է, լավ էր ներկայացնում Հայաստանը կամ որոշ դեսպաններ, ովքեր բարի զբուն իմաստով անգործության են մատնված։ Լիլիթ Մակունցի ընտրությունը ճիշտ է և համոզված, որ նա կկարողանա ավելի լավ ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը արտաքին աշխարհում։ Ժողովուրդ ջան, մյուս կողմից զարմանում եմ, որ ժողովրդի կողմից ընտրված բարձր լեգիտիմությամբ իշխանությունը ուզում է արտահերտ ընտրություններ անցկացնել։ Իմ կարծիքով ճիշտ չէ։ Հետպատերազմյան շրջանի խնդիրները շատ են, իսկ մյուս կողմից անկանխատեսելի համավարակն է ու սպասվող տնտեսական իրավիճակը, իսկ ամենավտանգավորը, ինչպես բոլորս գիտենք, ներքին թշնամին է։ Բոլոր նրանց, ովքեր սահմանադրական կարգին դեմ են, պետք է խիստ պատժել։ Մենք ժողովուրդն է տերը իր երկրի, առաջ Աստված։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի տեղակալ Արման Խոջոյանը գրել է. Փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գլխավորությամբ Սյունիքի մարզ կատարած աշխատանքային այցի շրջանակներում հանդիպումներ ունեցանք Որոտան և Շուռնուխ համայնքներում։ Բնակիչների հետ քննարկումների արդյունքում պայմանավորվեցինք, բնակարանը կորցրած ընտանիքների համար կկառուցվեն նոր տներ։ Բնակարանը կորցրած ամեն ընտանիքի յուրաքանչյուր անդամ ստանա միանվակ 300,000 դրամի չափով աջակցություն։ Բնակարանը կորցրած ամեն ընտանիքի յուրաքանչյուր անդամ ամսական կստանա 68,000 դրամ նվազագույնը 6 ամիս, մինչև բնակարանների կառուցումը։ Շուռնուխ ու ևս 6 համայնքներում կկառուցվեն ջրարբիացման համակարգեր, արոտներն օգտագործելի դարձնելու նպատակով, կտրամադրվի գյուղ տեխնիկա։ Գարնանացան հատիկաանդեղենների և կերային մշակաբույսերի արտադրության համար կտրամադրվի սուբսիդիա, բարձրորակ
սերմ ձեռք բերելու նպատակով։ Ծրագիրն առաջիկայում կներկայացվի կառավարության քննարկմանը, այնուհետև կապանում տեղի ունեցավ Սյունիքի մարզի խնդիրների լուծման նպատակով ստեղծված միջգերատեսչական խմբի խորհրդակցությունը։ Ստյոպա Սաֆարյանն իր Facebook-ի էջում գրել է. «Մի տարօրինակ տրենդ եմ նկատում արտագաղթի դիսկուսի համատեքստում. այն, որ անցած տասնամյակներում Հայաստանում շատերն իրենց տեղը չեն գտել ու հեռացել են, բոլորս գիտենք. Իհարկե, արժանի պոտենցիալով մարդկանց չեն նկատել նախկինները, ավելի քիչ չափով, բայց չեն նկատում նաև ներկայիս իշխանությունները. Բայց իմ խոսքը այդպիսի չնկատված ֆիզիկոս, աստղագետի, քիմիկոսի կամ թեկուզ մշակույթի գործչի, ջութակահար, դաշնակահար, դասական երգիչ կամ նման այլ բան, որի շուկան միշտ փոքր է եղել Հայաստանում ու աշխարհում, իրենց մասին չէ, որոնք հեռացել կամ հեռանում են առանց Հայաստանի վրա դուռ շրխկացնելու. Այդ հրաշալի հայորդիներին ու հայուհիներին, որոնք օտար ափերում որոշակի նվաճումների են հասել, երբ անգամ հարց է տրվել շատ զուսպ, ցավով են նշել հայրենիքում իրենց չգնահատվելը ու չեն խռովել հայրենիքից, հակառակը ծանր պահերին օգնության են հասել. Ես այս պատերազմում նրանցից շատերին տեսա, հանդիպեցի, որոնք ամենատարբեր աջակցությունները ցուցաբերեցին, եկան, օգնեցին, չասեմ թե հետներն ինչեր անցկացրեցին։ Վերջերս որոշակի պարբերականությամբ աչքովս են ընկնում որոշ հայտնի դեմքերի, հեռուստասերիալի դերասան, պոպ կամ այլ ժանրի երգիչ, հարցազրույցներ, ովքեր հեռացել կամ սպառնում են հեռանալ երկրից ու այնպիսի մի տոնով են պատմում, որ Հայաստանում իրենց օդը չէր հերիքում, շունչները կտրվում էր, հայրենազրկման չեն դիմացել ու դրա համար են արտագաղթել կամ պատրաստվում արտագաղթել, որ զարմանում ես։ Ես իհարկե շատ վաղուցվանից հեռուստատեսություն դիտողներից չեմ, շատերին դեմքով կամ անունով չեմ ճանաչում, քանի որ հեռուստասերիալներ, ցուցադրված տեսահոլովակներ, ժամանցային կամ այլ բնույթի հեռուստահաղորդումներ չեմ դիտում, բայց տեսնում եմ, որ այդ խռովվածների մեջ դերասաններ երգիչներ են, որոնք նախկինում ռասկրուտկային արվել հեռուստաեթերներով ու հիմա բավական երկար ժամանակ է, ինչ տեղները չեն գտնում, որովհետև պահանջված չեն։ Իդեպ նույնը վերաբերում է նաև նախկինում հեռուստաեթերներից չիչնող քաղաքագետներին, փորձագետներին, տարատեսակ գործիչներին։ Ջերմոցային հանրահայտությունը կամ ստատուսը, երբ այլևս ջերմոցը կամ ստատուսը չկան, իրոք ցավոտ է, քանի որ այլևս քեզ չեն հիշում, ու դու, որ նախկինում շատ լուրջ էիր ընդունել քո հանրաճանաչությունը, համարելով, որ դա օբյեկտիվ հիմքեր ունի, այժմ համարում ես, թե անարդարաբար անտեսված ես։ Ես ընդունում եմ, որ պետական վերաբերմունքը, պատվերը, նախագծերը կարևոր են, որպեսզի կինոյի կամ թատրոնի դերասանը, մշակույթի գործիչը, երգիչը, եկամուտների և հանրաճանաչության որակի աղբյուր ունենա, բայց դա միակը չպետք է լինի ու չի կարող լինել, քանի որ իրական տաղանդի ճանապարհը փակել չես կարող ու ոչ մեկ չի կարող։ Քո շուկան ինքդ ես ստեղծում ու այն պարտադիր չէ ավարտվի Հայաստանի սահմաններով, այն էլ այս դարում, երբ կան սոցցանցեր ու տարատեսակ հնարավորություններ շատ մեծ լսարաններ հավաքելու, նախագծեր իրականացնելու։ Անգամ բլոգերներն են սոցցանցերում պատկառելի գումարներ ստանում։ Կոպիտ ասած, եթե Հայաստանում որևէ մեկը Սերգեյ Դանիելյանին յոժին եթեր չհրավիրի, պետական կամ այլ ֆինանսավորմամբ, կինոնկարում որևէ դեր չտա, յոժը հեռախոսով կամ YouTube-ային տեսանյութով իր պրոդուկտը ստեղծելու է։ Եթե պետական ֆինանսավորումով համերգներ չկան կամ կան ու դրանց չի հրավիրվում Սոնա Շահգելդյանը, ապա նա միևնույնն է իր տաղանդը իրացնելու է, երգելու է, գտնելու է իր լսարանը, աշխատելու է իր գումարը։ Ոչինչ, որ նրանցից ոչ մեկ նախկինում կամ այժմ վաստակավորի կոչում չի ստացել կամ տվյալ պահին իշխանությունների լյուբիմչիկը չի եղել։ Իսկ եթե Աստված չտա, չկարողանան ապրել Հայաստանում ու ստիպված լինեն մտածել օտարափերում գումար վաստակելու մասին, չեմ պատկերացնում, որ կտան այն հարցազրույցները, ինչը երբեմն փշաքաղվելով կարդում ենք։ Պրոբլեմը նա է, ինչը կոչվում է իրական էլիտա, որը ոչ մի ոլորտում չենք ունեցել, ունեցել ենք ինքնահռչակ էլիտա բոլոր բնագավառներում, քաղաքականից մինչև մշակութային ու տնտեսական, որն այժմ մի գուցե տարապում է անտեսվածությունից, գումար աշխատելու նախկին խողովակների բացակայությունից, ու եթե անգամ այդպես է, միևնույն է, ծանրագույն վիճակ նիսկ չի կարող իրական
հայկական էլիտային մտավորականին դրդել նման տոնայնությամբ հարցազրույցներ տալ։ Ես չեմ պատկերացնում, որ վաղը 90-ականներին վատ վիճակում ու ինչ որտեղ անտեսման մեջ հայտնված Ֆրունզիկ Մկրտչյանը կամ 2008 թվականից իշխանությունների ոչ սիրելի Երվանդ Մանարյանը նման հարցազրույց տար ու իր նեղվածությունը արտահայտեր այնպես, ինչպես նախկին վաստակավորներ կամ ոչ վաստակավորներն են անում երբեմն։ Մի կողմ եմ թողնում այն, որ երբեմն այնպիսի դիսկուսների ու հարցազրույցների քաղաքական հետնաբեմը և համատեքստը տեսանելի է, բայց անգամ դրանով նման էժան շանտաժը ոչ որևէ մեկը հաշվի է առնելու, ոչ էլ պատիվ է բերելու։ Հայաստանը ոչ մեկից գնալուց անշուշտ չի քանդվելու, իզուրենք մենք մեզ այդպիսի տիեզերական արժեք վերագրում։ Այո, տուժելու է, տուժելու է, ինչպես որ տուժել ու տուժում է ցանկացած խառատի, հավաքարարի կամ դայակի հեռանալուց, ուստի արժե դա անել, դուք մտածեք։